Պարոն Մանուկյան, Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները համաձայնագիր են ստորագրել եւ նախ եւ առաջ ուզում եմ իմանալ ինչպես է գնահատում պատերազմի դադարեցման վերաբերյալ այս համաձայնագիրը Նիկոլ Փաշինյանը այն հիմնավորում է հետեւյալ կերպ, որ բանակը շարունակաբար տնդել է նման քայլի գնալու անհրաժեշտությունը։ Դուք նոր եք վերադառնում, ինչ տեղի ունեցավ իրականում։ Ես նոր եմ վերադարձել, վաղը չեմ իսօր էլ գնալու եմ։ Մեր տեղ գնալու, չի վերջացել ամեն ինչ։ Չէ, ով ասում որ վերջացել։ Նոր է սկսվում։ Եթե շատերն ուրախությամբ ուզնեն պատկերացնել, որ դանը վերջացավ, ոչ, դանը չի վերջանալու։ Եվ այդ պայմանագիրը կլինի նաև Նիկոլի հրաժարականի հիմքը, որտեղ դրանից հետո հաջորդելու է, եթե թողենք դա այդպես մնա, Հայաստանի իսպառ ոչնչացման մասին է խնդիր։ Այնպես որ թե ինչ են գրել, ինչ չեն արել, իմ խորին համոզմամբ, հիմա ես անձամբ ինքս մեծագույն հարգանքով եմ խոսում բոլորի մասին, նույնիսկ չեմ հիշեցնում, թե ես երբեմն Նիկոլին չեմ ընդունել, բայց ինքը պետք է հրաժարական տա, որովհետև ինքը որպես գերագույն գլխավոր նամանատար չկարողացավ, չասեմ ապաշնորել, չասեմ որ, չէ, այսինքն չկարողացավ դա անել։ Իմ խորին համոզմամբ Նիկոլի մեծ գործը կլինի այն, որպեսզի նախկին թափոնը չգա իշխանության, իր թիմակիցներից մի ազնիվ խելացի պահպանված սեռով մեկը, որտեղ ինչ եմ արեմ տաշեշտում, որտեղ թիմում շատ են։ Եվ կարծես մի տեսակ տրանսգենդերները իրանց համար պաշտամունք են դարել, էլ է։ Ոնդա խելացի տղեր կան, նույնիսկ այնպիսիներ, որոնք տարբեր պատճառներով, դրդապատճառներով հեռացել են թիմից, այդպիսի մեկին հանձնել ղեկը, որը կարողանա ճիշտ օգտվել ժողովրդի և նաև ունակ մարդկանց, կարող մարդկանց, տաղանդից, շնորհքից և նորից համախմբել։ Բայց որ մենք հաղթելու ենք, ես տպարտեսնում եմ, ես նույնիսկ ավելին ասեմ, ես պատրաստվում եմ վաղը չեմ հերթափոխ տանել, մենք ընդեղից դուրս չենք գալու, հայ զինվորի կողքին ենք, հատելնես որս տղա ունենք հրամանատար, ցավում եմ, որ չեմ էլ կարող անունն ասել, ուղղակի ռազմական գաղտնապահությունից ելնելու, բայց շնորհակալություն պիտի հայտնեմ մի օր անձամբ ինքս ծնողներից, որ այդպիսի տղա են մեզ նվիրել, ես չեմ կարող հաշտ… Ձեր որդին են տեղ է դեղ։ Չէ, խոսքը հրամանատարի մասին է, չէ… Օնի Գասպարյանը ասում է, որ վարչապետն այդ որոշումը կայացրել է իմ առաջարկությամբ։ Դա ազդիվ խոստովանանք է, չնայած ես Օնի Գասպարյանին շատ եմ հարգում, նախկինում մտերիմ ընկերներ են եղել, կգա մի բա, որ հենց դրա համար էլ ինքը պիտի պատասխան տա։ Լավ, ինչ էր պետք անել, որ չի արվել։ Պարոն Մանուկյանի վերջո մենք տեսնում ենք ձայնագրությունը Սամվել Բաբայանի, մենք տեսնում ենք, որ ըստ էության հայկական բանակը երկու բանակների դեմ, հա, թուրքական եւ ադրբեջանական կռիվ է տվել, անհամաչափ է եղել այս պատերազմը, ինչ պիտի անել, որ չի արվել։ Առաջին հերթին նախ Սերժ Սարգսյանը այդ ոճրագործերը ժանտախ տալել, իսկ շատ տխուր ժառանգություն թողեց Նիկոլին, հենց թեկուզային, որ և արդյունքում այն եղավ, որ հիմա և մեկնա թքում երեսին, և մյուսը նույնպես, հեսա շուտով երրորդն էր կավելան, այլ է, հարազատ ժողովուրդը։ Նախ երկու տարվա մեջ բանակի սպառազինության մասին բացարձակապես ոչ մի մասին, մենք աղմուկում էինք, դուք երևի տեղյակ էիք, որ ես ամեն անգամ տաշեշտում էի, ամեն անգամ չի կարելի զինվորին վերածել պահագի, սպային սենց անտեսել, սպայի գլուխը քարով ջարդմեն, փչացած մարդպետն ու տեղակալներն ու չգիտեմ, մնում են անպատիժ, սման դարել էր բանի է, երկու հակառակորդ թշնամի պետությունների մեջ տեղ ընկած մի հատ ավելի մեծ թշնամի, այսինքն արհամարվում ու գնում ես դեմ, էլ չեմ ասում, որ կոռուպցիան ամեն ինչ ավելի ծաղկեց,
անպատժելիությունը նախին հանցագործների։ Այսքան բանակը չմաքրվեց։ Բանակը չմաքրվեց, դրան գումարած նախին քաղաքական հանցագործները, որ այսօր դուրս են եկել ինչ-որ նորից ինչ-որ բաներ են պահանջում, չպատժվեցին, արդարները չարդարացվեցին, այնքան դաշտը ապազգային դարավ, որ նախին հանցագործները, դեռ չգիտեմ, Արփին Հովանիսյան եւ այլն եւ այլն, այսօր հելելեն եւ ժողովրդին գլուխն անցած ինչ-որ իշխանապողության բաներ են, բայց ես վերջում ասում եմ, կոչես ուղղել բոլոր նահատակված սուրբ տղաների մայրերին, ծնողներին, որ այո, հրաժարականին ես անձամբ ինքս կողմնակից եմ Նիկոլի, բայց անպայման իր թիմից այնտեղ կարգին մարդիկ կան, կաբինետի ձևավորումը եւ այլն, եւ այս մարդիկ ուղղակի աշխատեն։ Շատերն ինձ ասում են, դու Նիկոլի կողքին չես, հիմա ես հայրենիքի բանից եմ գալիս, ու պատրաստ եմ ու գնալու եմ նորից։ Ինչ պիտի անեի, ես իմ հայրենիքի ու իմ ժողովրդի կողքին պիտի լինեմ, թե ինչ-որ մեկի, կամ ինչ պիտի անեի, որ այդ Նիկոլն ասել ես մի բանը դու կարեք։ Ընդհակառակը ես պահին, ես պարագայում, ես նույնիսկ ես բանով ես իշխանությանը բան է կարող ասում, որ պետք չէ։ Այսքան պետք չի, ոչ հեղափոխություն։ Ոչ հեղափոխություն, հա, ուղղակի ինքը պիտի հասկանա, եթե կա հասկանա, որ իր թավիշը չարդարացվեց, չարդարացվեց, կրկին այսօր կոպիտ կոշտ խոսելու ժամանակը չէ, ընդհակառակը իմ բարերի մեջ խոսքս ամբողջությամբ կառուցողական եմ բանանում, որովհետև հորդորս են նաև, որ գիտակցենք, որ անկախ ամենից է մենք ինչ հայացքներ ունենք, բայց չպիտի մոռանանք, որ Հայաստանը յուրաքանչյուրիս հայրենիքն է, ճիշտ ժամանակին կանգնելը, վտանգի կեսից հետ դառնալը դարձյալ մեծ շատ մեծ քայլ է։ Հրաժարականը արդյոք ինչ կճանաչվի այդ համաձայնագիրը, ես վերջում չէք շեշտում։ Այո, այդ համաձայնագիրը ես ինչ կամաչում տամասին խոսել, դա դեմ պիտի նետվի, որպես անբան իրանից ամուլ մի փաստաթուղթ, ու կրկնում եմ, որ ներուժը հայկական, պետք է ճիշտ օգտագործել։ Ինչ մի տեսակ նայում ես, ընդ ոնց որ ապազգային ամորձատված ամուլի շատ է խոսվում, որ շուշինչեր ընկնի, եթե դավաճանություն տեղի ունեցած չլիների, վերջո ինչ է ձեզ հայտնի, հա, դուք գալիս եք այնտեղից, իրականում կային հրամանատարական կազմում, ընդհանրապես բանակում կային դավաճաններ, որ շատ խանգարեցին այս անգամ հենց հաղթանակ։ Չշտապենք դավաճան բառն օգտագործելը, բայց մոտ որ այնքան ապաշնորեկները գտնվեցին, որ նույնիսկ կարելի է այդ ապաշնորությունը վերագրել որպես դավաճանություն, իհարկե կային։ Ես ցավով պիտի ասեմ, որ մեծ հույս ունեի, որ Արայիկ Հարությունյանը պետք է, բայց նախին այդ հանցագործները, կամուֆլյաժները հագին, բոլոր արաբացիներն ասում են, կամուֆլյաժը կեցին, եկալին էլի նորից ռուլիտ են անում։ Այսինքն իմ խորին համոզմամբ պահն է նաև, որ Արայիկ Հարությունյանը պետք է պարտադիր կերպով հրաժարական տա, և ոչ միայն, թեպետև ես նրա Բուսահոգի եղբոր Սամվելի հետ շատ մտերիմ եմ եղել, նահատակված եղբոր, բայց նա ամենևին կապ չունի, նա պետք է պատասխան տա այս սրբազան արյունի, և ոչ միայն նա, պետք է պատասխանատվության առաջ կանգնեն։ Հայ զինվորին երբեք չմտածեք, որ հայ զինվորը պարտվել է, սա մեր քաղաքական տհասների, կրկնում եմ, քաղաքական տհասների կատարած հանցանքների արդյունքում է։ Այդ տղաները թե ինչեր, ես կասեի, երկնքից աստղեր բերեցին, նման անհամասար սպառազինության, էլ չեմ խոսում քանակի, էլ չեմ ասում ավիացիա, հրետանի,
անօթաչի թռչող սարքավորումներ, թե ինչով էր սպառած զինված թշնամին, բայց այսօր նաև մեր պաշտպանության նախարարը պետք է պատասխան տա, քիչ առաջ ես արդեն նշեցի, որ նաև շտաբի պետը, բայց դա միևնույն է կապ չունի այս պահի համար ճիշտ որոշումը գտնվում է Նիկոլի ձեռքին և ճիշտ կլինի հրաժարականը, բայց անպայման իր թիմից Միխելացի մարդ, որը կարողանա այդ ուժերը կենտրոնացնել, մեզ գործ կլինի նաև այն, որ իր նախին թափթփուկը էլ այլևս չի կրկնելու և այլ, այսինքն ձկնակարտումները կդադարեն, էլ կարծիքով կհասկանա։ Կարծում եք այս 17 կուսակցությունները, երբ որոնց նաև Վիտալի Պալասանյանի թիմն է Արցախից միանալու, այսպես պատրաստակամություն հայտնել, որևէ կերպ չեն կարող հաջողել։ Ոչ թե չեն կարող, այլ պետք է չի, որ հաջողեն։ Իսկ որպեսի չհաջողեն, այդ որոշումը Նիկոլի ձեռքն է։ Ինքը իմ կարծիքով այդ գահի բան չի, էլի, այդ աթոռով նպատակ չի, կյանքի բան չի։ Իմ կարծիքով այսօր հայրենիքի փրկության շահերից ելնելով ինքը պետք է գնա տան և գնալու է, անկախ ամեն ինչից գնալու է։ Ուղղակի այդ դեպքում կլինի ևս մեկ վատ բան, ժառանգություն թողած հայ ժողովրդին, որ հայ ժողովուրդը ստիպված մի աղբը պիտի փոխարինի մեկ ուրիշ աղբով ու դառնալու է զիբիլ քչջող ազգ։ Ճիշտ կլինի արդյոք նախկին զիբիլիքսը բերել իշխանության, իհարկե ոչ։ Իսկ հիմա ճիշտ տարբերակը ես առաջարկում եմ, մենք առաջարկում ենք։ Իսկ խոսքը վերջացնեմ նաև նրանով, իմ բոլոր եմ քաջազուն տղաներին, կամավորներին, մենք վաղը չեմ մի սուր գնում ենք, ինչ ուզում է թող ասի Մաքիավելին, միևնույն է տարին վերջանալու դեկտեմբերին, Նապոլեոնի չքնախ խոսքերը պիտի ասեմ, այդ գերհզոր հասկացությունը, այդ մենք ենք տալիս, ցանկ ամենևին գերհզոր չեն, մենք չենք ճանաչում, իմ հայրենիքի սերը ամենագերհզորն է։ Այնպես որ կարող եք միանալ մեզ, մեր շտաբը Սախարևի հրապարակի վրա է, վաղը չեմ մի սուր հերթափոխը մեկնելու իր սրբազան պարտքը կատարելու, հայ զինվորի կողքին, ոչ թե կողքին, այլ առջևում կանգնելու, այն որ այդ տարիներով ասում էի, որ հայ զինվորին պիտի հանենք հրամատից, այն որ ասում էի ու չէր կատարվում, այդ համար դա այս հազարավոր զոհերի համար պետք է մեկը պատասխան տալ, այդ բաստու, այդ ինչ կար, ինչ ձեր պիտի ասեի ես, իսկ մինչդեռ ես չգիտեմ, ես քանի օր դատիս պետք է դատարանել ներկայանա, ունեց որ սրբազան բարդքս կատարում եմ, հայ համ հայրենիքից առաջ համ էլ դատարանում եմ ներկայանում, ես այդ դատը պիտի անպան, հիմա ես չգիտեմ, ես իմ հայրենիքի զինվորն եմ, թե անձագործ եմ վերջապես, այդ ոնց արի, երեք ոստիկան էր զովել, որից երկուսը իրենք սպանեցին, ոչրագործ Սերժը, բայց ես 3000 տղաների արյան գինովից ոնց եմ փակելու, մտածել եք այդ ուղղությամբ, դուք պատկերացնում եք, որ հիմա մեր ումանուկ պետք է դուրս գան, մենակ զոհերի տերերը չի, բայց աղջիկների տերերը, 3000 ընտիր գեղանի աղջիկներ ամուսին չեն ունենալու, օջախներ չեն կազմելու, ոնց որ հողն է կռիվ տալիս սերմի համար, այնպես էլ այս աղջիկները պետք է տանի, շատ աղջիկներ կան, եք ասում են, մենք էլ ձեր հետ գանք ռազմաճակատ, ես երբեք թույլ չեմ տվել, ոչ էլ նույնիսկ ընդհանրապես չեմ կարողացել հաշվել այդ մտքերը, բայց սա իրենց պայքարն է, ես վստահ եմ Նիկոլն իր հրաժարականը եթե տա, մենք ստիպված չենք լինելու կոչ անելու մայրերի, էկ առյուծների արենը հանելու, հակառակ պարագ, բայց այդ միակ գինը զավակների արյան, հայրենիքի ազատագրումն է, ուրիշ գին չկա, աշխարի միակ այն ամենա թանկ բանը, որ կա հատուցեն դա է, բայց եթե դա չկա, էլ ինչի մասին կարելի խոսել, ինչ իշխանության մասին, ինչ արդարացում, զինկոմիսարիատները 30 տարի չեն աշխատել,
Սա կազմակերպված փչացրեց ամեն ինչը։ Բռնեցին տարան լսրին դեմ նախիրի պես, ես 10 անգամ ասում եմ, որ դա չի կարելի։ Նոր տեխնիկաներ են առաջացել պայքարի, նոր մեթոդներ կան։ Լսեցին, կոտորեցին, ավիրեցին, մարդիկ խրտնեցին, եկան, հիմա էլ զորով չեն գնում։ Հավատը սպանել են։ Այդ ոնց է մեզ մոտ մարդիկ դիմում տալիս եւ գալիս են, եւ չեն էլ ուզում դիրքերից դուրս գալ։ Վստահություն կա։ Սա որպես հիմք պետք է ծառայի։ Հավատը վերականգնելու համար, ազգային հավատը։ Էլ չեմ ասում բազում բաց թողումները։ Սյուրքի առաջ դռների գոցելը, մտավոր ներուժի չօգտագործելը, ինչ կան տահաս, հեն մարդ պետների նայում ես, ասում ես, ես չէ կատարում, ասում խոսել ես, համոթա չէ։ Արմ Մանուկյան, ըստ էության Վաղոջի Մյուսովը մեկնում եք ձեր պարտականությունները կատարելու։ Այո։ Իրականում, եթե չկան գործողություններ, հա, ի՞նչ եք անելու։ Գործողությունները շուտով լինելու են։ Ինչ դուք մտածում եք, այս կորուստները սենց էլ պետք է փակվեն։ Մեզ բախտ է վիճակվել Քուր Արաքսյան Հովիտն ամբողջությամբ ազատագրելու։ Ադրբեջանը արնակամեր եղել, եւս մի քանի օր, եւ ոչ թե պարտվելու էր, այլ կապիտուլացիայի ակտն է ստորագրելու։ Ես դա ոչ թե տեսնում, այլ զգում էի։ Ծամա շատ արագ այս դավադրությունը, քաղաքական դավադրությունը նկատի ունեմ, կազմակերպվեց։